Այդ մի փոքր խոսենք նատրիումի քլորիդի մասին։ Եթե նայենք բարբերական աղյուսակին, կտեսնենք, որ նատրիումը առաջին խմբի տար է, այսինքն ալկալիական մետաղ է եւ ունի 1 վալենտային էլեկտրոն։ Այն քիչ էլեկտրաբացասական է, քանի որ գիտենք, որ էլեկտրաբացասականությունը աճում է խմբերում ներքևից վերև եւ պարբերություններում ցածից աջ։ Հետեւաբար, ցած ստորին հատվածում գտնվող տարերը Կալինեն ամենակիճ էլեկտրաբացասական տարերը, որոնք հակված են էլեկտրոն կորցնելու, դรามադրելու։ Իսկ անկյունագծով դեպի վեր տեղաշարժվելիս կգանք դեպի աճ վերին անկյունը, որտեղ գտնվող տարերը կլինեն ամենաէլեկտրաբացասական տարերը, որոնք հակված են էլեկտրոն ստանալու կամ վերցնելու։ Ուրեմն նատրիումը իր մեկ վալենտային էլեկտրոնով հակված է էլեկտրոն կորցնելու։ Արյուսակի մյուս կողմում է գտնվում միացությունը կազմոխ մյուս տարը՝ քլորը։ Ահա այն։ Քլորը գտնվում է 17-րդ խմբում, հետևաբար հալոգեն է։ Այն շատ է սիրում էլեկտրոն վերցնել եւ լրացնել իր օկտետը։ Կասենք, որ քլորը շատ էլեկտրոբացասական է։ Ուրեմն, երբ նատրումը եւ քլորը փոխազդում են, քլորը ստանում է նատրումի մեկ վալենտային էլեկտրոնը եւ վերածվում է քլորիդ անիոնի։ Իսկ նատրումը վերածվում է կատիոնի։ Ինչպես կարող ես գrarrալ դրական իոնին անվանում ենք կատյոն իսկ բացասականին անիոն քանի որ նատրիումն առաջացնում է դրական լիցքով իոն իսկ քլորը բացասական ապա նրանց միջև կգործեն ձգողության ուժեր այս կապը կանվանենք իոնային կապ իոնային կապ Այդ հիմա խոսենք մեկ այլ միացության մասին, որտեղ կապը իոնային չէ։ Օրինակ ջրի մոլեկուլը։ Ունենք թթվածնի մեկ ատոմ, որը կապված է ջրածնի երկու ատոմների հետ։ Կապի այս տեսակին անվանում ենք կովալենտային կապ։ Գրենք սա կովալենտային կովալենտային կապ։ է. Ահա, կապերի յուրաքանչյուրում կա ընդհանուր էլեկտրոնային զույգ որը միաժամանակ պատկանում է եւ ջրածնին եւ թթվացնին։ Նաեւ գիտենք, որ այս զույգը հավասարաչափ ընդհանրացված չի ջրածնի եւ թթվացնի ատոմների միջև։ Նայենք բարբերական աղյուսակին եւ կտեսնենք, որ թթվացինը շատ ավելի էլեկտրոբացասական է, քան ջրածինը։ Դրա պատճառով ջրի մոլեկուլում յուրաքանչյուր թթվացին ջրածին կապի ընդհանուր էլեկտրոնային զույգն ավելի շատ ձգվում է թթվացնի ատոմի կողմից և ավելի հաջող գտնվելու է թթվացնի ատոմի դirույթում։ Կնշենք, որ թթվացինը ձերք է բերում։ Մասնակի բացասական լիցք։ Կնշանակենք հունարեն փոկրատար դելտա տառով, կգրենք մինուս ցույց տալու համար, որ թթվացինը մասնակի բացասական լիցք ունի։ Իսկ ջրածնի ատոմների մոտ կգրենք դելտա պլյուս։ դելտա պլյուս։ Այսինքն ջրածնի ատոմներն էլ ձերք են բերում մասնակի դրական լիցք։ Իրականում ջրածնի եւ թթվածնի ատոմների միջև գոյացող կապը հենց կովալենտային կապն է, որտեղ թթվածնի ատոմն ունի mashtnaki բացասական, իսկ ջրածնի ատոմները mashtnaki դրական լիցք։ Բայց երբեմն որոշ նպատակներով հարմարության համար անտեսելու ենք mashtnaki լիցքերը եւ պայմանականորեն ընդունելու ենք, որ մոլեկուլում բոլոր կապերն իոնային են։ Հասվածն ավելի լավ հասկանալու համար արի ցանոթանանք օքսիդացման աստիճան գաղափարի հետ մոլեկուլի մեջ յուրաքանչյուր ատոմին վերագրվում է օքսիդացման աստիճան։ Մոլեկուլներում եւ բազմատում իոններում տվյալ ատոմի օքսիդացման աստիճան աստիճանը պայմանական լիցք է, ընդունելով, որ բոլոր կապերը իոնային են։ Այսինքն, ինչքան էլ գիտենք, որ ջրի մոլեկուլը այս կառուցվածք ունի, ենթադրենք, որ թթվածինը քաշելով ինեն է, է վերցնում ջրածնի էլեկտրոնը, եւ այդ паратագայում թթվածինը կունենա լրիվ բացասական լիցք, 2- լիցք։ Իսկ ջրածիններից յուրաքանչյուրը կունենա դրական պլյուս լիցք։ Այսինքն, եթե ուզենանք ջրի մոլեկուլում գրել օքսիդացման աստիճանները, դասենք, որ թթվածնի օքսիդացման աստիճանը -2 է, իսկ ջրածինինը +1։ Նկատենք, որ մոլեկուլը կազմող տարերի ատոմների օքսիդացման աստիճանների գումարը պետք է հավասար լինի 0-ի այստեղ +1 եւ այստեղ +1 գումարային կլինի +2 եւ այստեղ էլ կար -2 եւ, կար երկու, և դարձնեն, աստեղ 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 այս պիսով ունենք քեզոկ մոլեկուլ։ Ուշադրություն դարձնենք, որ օքսիդացման աստիճանները քննարկելիս գրում ենք -2 եւ ոչ 2 -։ Այսինքն սկզբում նշանը դրական կամ բացասական։ Իսկ հետո նոր տիպը։ Օրինակ այստեղ պետք է լիներ +1, ոչ թե 1+։ Բայց ընդունված է +1-ի փոխարեն գրել ուղղակի +։ Արիևս մեկ անգամ հասկանանք, որ օքսիդացման աստիճանը ուղակի պայմանական լիցք է։ Այս դրառումից ջրի մոլեկուլում ատոմների միջև արկա կապիտեսակը իրականում չի փոխվում։ Այն ամեն դեպքում մնում է կովալենտային կապ։ Լավ, ցանոթանանք ևս երկու տերմինի։ Դրա համար ենթադրենք, որ ջուրը ցածվել է ջրածին և թթվացին բազմնյութերի փոխազդեցությունից։ Արի գրենք H2 ումարաց O2 H2O։ Նaranjaquyn-ով գրենք H2 եւ կարմիրով ավելացնենք O-ն։ Հավասարեցնելու համար ջրածնի եւ ջրի մոլեկուլների արջև կգրենք 2։ Անհրաժեշտ է նշել, որ բոլոր ածնյութերում տարերի օքսիդացման աստիճանը 0 է։ Այսինքն այստեղ կունենանք 0 օքսիդացման աստիճան։ Եվ այստեղ նույնպես 0 կունենանք որպես օքսիդացման աստիճան։ Դե ջրումել արդեն parzեցինք, որ թթվածնի օքսիդացման աստիճանը -2 է, իսկ ջրածնինը +1, կամ ողակի +։ Եթե նայենք այս միացությունը, ապա կտեսնենք, որ ջրածին դդվացնի եւ թթվածին parzնյութերի փոխազդեցության ժամանակ ջրածնի ատոմը տրամադրում է կամ կորցնում է էլեկտրոն, իսկ թթվածնի ատոմը ձեր կերբերում կամ իրեն է միացնում է էլեկտրոն։ Էլեկտրոններ կորցնելու գործընթացը կոչվում է օքսիդացում, իսկ էլեկտրոններ ձեռք բերելու գործընթացը կոչվում է վերականգնում։ Այս պարագայում կասենք, որ ջրածինը օքսիդանում է H-ը օքսիդանում է իսկ թթվածինը թթվածինը վերականգնվում է վեր կող նոում է դիտարկենք y-ըս 1 օրինակ 2 2 գումարած h2 առաջանում է 2 h 2 2-ը փոխածում են ջրացնի հետ առաջացնելով ջրացնի 2-ը՝ բարդ նյութերի մոտ կրկին կգրենք 0 Հիմա նայենք բարբերական աղյուսակին։ Արդեն տեսել ենք, թե որտեղ է գտնվում ջրածինը, ահա եւ վտորը։ Թե վտորը բնականաբար ավելի էլեկտրաբացասական տար է, քան ջրածինը։ Այս միացությունում վտորի օքսիդացման աստիճանը -1 է կամ ողակի - իսկ ջրածնինը +1 կամ ողակի +։ Կունենանք, որ ջրածնի ատոմը կորցնում է էլեկտրոն, իսկ վտորը ստանում է էլեկտրոն։ Այսինքն ջրածինը օքսիդանում է օքսիդանում է իսկ 2-ը վերականգնվում է վերականգնվում է ը ներջ այս տեսանյութի համար այսքանը օքսիդացման աստիճանների մասին ավելի մանրամասն կխոսենք հաջորդ տեսանյութում